Մեր մոտեցումը հետևյալն է. մեր անվտանգությունը պետք է ապահովված լինի ժամանակակից եւ մարտունակ բանակով, հզոր դաշնակցով եւ ուժեղ առաջնորդով։ Այս երեք կոմպոնենտը միասին հնարավորություն կտա եւ ապահովել անվտանգությունը եւ տնտեսական մեր զարգացումը։ Հակառակ պարագայում մենք կանգնելու ենք եւ կանգնած ենք այսօր եւ անվտանգային ճգնաժամի առջեւ, եւ մեր առջեւում կարող է լինել բավական լուրջ տնտեսական խնդիրներ։ Ուրեմն պետք է սթափվենք եւ այս ամենը շրջանցելու ճանապարհը մեկն է։ Այդ ճանապարհը հունիսի 7-ն է եւ այդ ճանապարհը քվեաթերթիկն է, որի վրա գրած է 17։ Հիշեցի՞ք։